Գյումրիում կատարված հերթական անգամ հասարակական հնչողություն ստացած սպանության դեպքը բացահայտվել է։ Ութեև նախաքննությունը շարունակվում է եւ դեռ շատ բաներ ի հայտ կգան, բայց խնդիրն այն է, որ աստիճանաբար բուժվում է անպաշտելիության հետևանք անառողջ մթնոլորտը։ Գյումրվա աղավաղված կոլորիտը վաղուց կարգավորելու ժամանակն էր, գուցե նաև շատ վաղուց։ Հիմա նույնիսկ հին գյումրեցիները դժվարանում են պատասխանել, թե երկու ընտանիքների միջև հատկապես որ ծախավեր օրն էր ծագել այն թշնամանքը, ինչ նորեր առաջ հանգեցրեց նոր ու ծանր հանցագործության։ Տարի առաջ էր 10, 20 թե 50։ Հիմա միայն ենթադրություններ են, հիշողություններ, որ գնալով աղոտանում են։ Այս ընտանիքի անդամներն էլ իրենց հարողներով ու մտերիմներով սիրում են խոսքզրույցի բռնվել, հիշել ու պատմել, բայց մեկ կարևոր տարբերությամբ, որ կարծես դարձել է բնավորության բնորոշքից, մտերմիկ զրույցից այն կողմ չեն անցնում։ Հրապարակային հայտարարություններ իրենց թույլ չեն տալիս, հատկապես սիրում են լռել, երբ հարցը վերաբերում է հանցագործության։ Ես չեմ խոսալ, լավ ապճան ու լռում են բոլորը, կատարողը, դուժողը, ականատեսը, այս բոլորի ազգականները, հարևանները, ծանոթները։ Օրը ցերեկով կրակոցներ են եղել, մարդ է սպանվել, լռում են, չեն տեսել, չեն լսել, չգիտեն։ Այսպես են մեծերը, միջինները, պատանիները։ Նույնիսկ բանը բանից անցնելուց հետո, երբ հարցնում ես՝ լավ, ինչ էր եղել, ինչու կրակեցիր, ձեր մեջ ինչ թշնամություն կա, լռում է։ Լսել եք, որ մի երկու ամիս առաջ ազգականիտ ծեծել են, հիվանդանոց էր տեղափոխվել։ Ինչ էր եղել, պատասխանում է։ Կոլյայ գլխին սառույց էր ընկել։ Էլ ոչ մի բան չեմ կարող ասել։ Հակառակի պես Գյումրիում ձյուն շատ է գալիս, ցուրտ է, ու սառույցը ընկնելու հավանականությունը մեծ, եւ ահա հերթական սառույցն ընկավ ապրիլի 23-ին։ Ապրիլի 23-ին ժամը 13:30-ի սահմաններում հրազենային վնասվածներով Գյումրի քաղաքի բժշկական կենտրոն բուժօգնության են տեղափոխվել Գյումրի քաղաքի բնակիչներ Հարություն Սամսոնի Խաչատրյանը եւ Արտյոմ Միշայի Կարաբեջյանը։ Ստացված ահազանգով դեպքի վայրը մեկնել օպերատիվ քննչական խումբը, որը պարզել է, որ դեպքի վայրը գտնվում է Գյումրի քաղաքի Շիրագացի փողոցի 4-ա շենքի դիմաց։ Փաստի արդիվ Շիրագի մարզի քննչական բաժնում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 34-104 հոդվածի 2-րդ մասի առաջին եւ 6-րդ կետերով, ինչպես նաեւ 235 հոդվածի առաջին մասով հարուցվել է քրեական գործ։ Դեպքից մի քանի ժամ հետո Գյումրու բժշկական կենտրոնում գիտակցության չկալով մահանում է Արտյոմ Միշայի Կարաբեջյանը։ Ասել, թե դանակը ոսկորին էր հասել, կնշանակի ոչինչ չասել։ Ոտքի հանվեց ոստիկանության Շիրակի մարզային վարչության ողջ անձնակազմը, մայրաքաղաքից օգնական ուժեր մեկնեցին, քրեական հետախուզության գլխավոր վարչության հատուկ նշանակության վարչության աշխատակիցների հետ, փակվեցին ճանապարհներ, ձեռնարկվեցին տարաբնույթ անհետաձգելի միջոցառումներ, իսկ գյումրեցիները դարձյալ լռում էին։ Մտերմիկ խոսակցությունների ժամանակ տնային տնտեսուհիներն էլ կասեին, թե կրակող նումոնցից է եղել, դուժողներն ումոնցից են, բայց հայտարարություն ու ցուցմունք տալ իրավապահներին օգնել նախաքնությանը ոչ մի դեպքում։ Կարծես բոլորը համաձայն են, որ այդպես էլ պետք է լինի, որ ամեն ինչ կարգին է, բացի ոստիկաններից։ Հանցագործությունը բացահայտելու նպատակով նույն օրը խուզարկություններ են կատարվել թվով 10 հասցեներում, որոնց արդյունքում հայտնաբերվել եւ արգրավել են փամփուշներ եւ հրացաններ։ Հաջորդ օրը ձեռնարկված օպերատիվ հետախուզական եւ քնճական համատեղ միջոցառումների արդյունքում հայտնաբերվել եւ ոստիկանության Գյումրու բաժինը ներգրավել Գյումրի քաղաքի բնակիչ Վահե Անդրանիկի Ղուգասյանը, որը խոստովանական ցուցմունքով հայտնել է, որ իր մոտ գտնվող ինքնաձիգով ինքն է կրակել Հարություն Խաչատրյանի եւ Արտյոմ Կարաբեջյանի վրա։ Վահե Անդրանիկի Ղուգասյանի ավտոմեքենայից հայտնաբերվել եւ արգրավել են AK-74 տեսակի ինքնաձիգը, անհայտ մագնիշի ատրճանակը իր պահունակով եւ փամփուշներով։ Կարելի ասել, հանցագործությունը բացահայտված է։ Իհարկե նախաքնությունը դեռ շատ գործ ունի, պարզելու, ճշտելու, հիմնավորելու եւ ապացուցելու դեռ շատ բան կա։ Հարցեր կան, որ պատասխանի են սպասում։ Վարույթ իրականացնող Մարմինը ենթադրում է, որ կադարվածը Վահե Անդրանիկի Ղուգասյանի
և Արդյոմ Կարաբեդյանի հայր ու որդի Խաչատրյանների միջև եղած թշնամանքի արդյունք է։ Վահե Ղուկասյանը ոստիկանության Ախուրյանի բաժնի ձերբակալվածների պահման վայրում էր։ Պատանեկան աղավաղված հովերով տարված այս երիտասարդն է ստացել հրազենային վնասվածք։ Բարեբախտաբար վնասվել են շատ փափուկ հյուսվածքները և կյանքին սպառնացող վտանգ չկա, ինչը չի կարելի ասել նրա ճակատագրի մասին։ Այնինչ ասում են, քիմիա է պարապել, դպրոցում լավ է սովորել, ցանկացել է բժիշկ դառնալ, ասում են։ Խոսում ենք հետը ավելի շուտ պաշտոնական, տղան իր կերպարի մեջ է ու մտերմիկ զրույց չի ստացվում։ Ինձ կանգնացրեցին մեքենայից իջավ քյաչալ տղան, ես հենց մեքենայի մեջ էի։ Ես տեսա, որ ինքը ռեմեն շավարը վեր քաշեց, տեսա, որ իր վրա զենք կա, իջա մեքենայից, կանչում էր ինձ։ Հետո տեսա, որ զենքը ձեռքին է, սկսեց կրակել իմ ուղությամբ, տեսա վիրավոր եմ, հանեցի ավտոմատը, ես էլ սկսեցի կրակել իր ուղությամբ։ Մահացած հորեղբորը զենքն է եղել, իրանից հետո ես եմ գիտեց այդ տեղը, ես եմ վերցրել։ Այդ ժամանակ գնում էի մեր դաճա պահելու զենքը։ Իսկ ձեր մտքով չի անցավ տանել ոստիկանությանը հանձնել զենքը Ապուրինին։ Դե դա հիշատակեր իմ հորեղբորից, դրա համար է չէի տանում։ Ուրիշ հիշատակներ ունես այդպիսի։ Այդպիսի ոչ։ Իր մեղքն արդեն ընդունած այս երիտասարդը մեր աչքին ավելի շատ զոհի տեսք ունի։ Նա իր ավակ սերնդի, նրանց խեղված ու խեղաթյուրված մտածելակերպի, նույնքան խեղաթյուրված դաստիարակության զոհն է։ Ինչպես դիպուկ նկատվեց այդ օրերին Գյումրիում տեղի ունեցած մի խոսակցության ժամանակ անփառունակ կլանի հերթական կլոնը։ Նախաքննությունն այսօր էլ շարունակվում է, ապրիլի 26-ի դրությամբ հարցաքնվել է մոտ 50 վկա, կատարվել են առերես հարցաքննություններ, ճանաչման ներկայացնելու քնչական գործողություններ։ Այս գործի շրջանակներում ձեռնարկված միջոցառումների արդյունքում ապրիլի 25-ին ոստիկանությունը եկել Գևոր Խաչատրյանը և ներկայացրել Ապորինի պահվող ինքնաձիգ պահունակով ու փամփուշտներով։ Նա հայտարարել է, որ ապրիլի 23-ին ինքը գտնվել է իր բնակարանում, երբ լսել է կրակոցներ, տեսնելով վիրավոր հորը, վերցրել է իրենց բակում պահված ավտոմատն ու դուրս եկել հորը պաշտպանելու։ Այս գործով հայտնաբերված ու արգրաված բոլոր զենքերն էլ ուղարկվել են փորձաքննության։ Նույն օրը թմրանյութ պահելու կասկածանքով ոստիկանություն է բերվել Գյումրիի 3 բնակիչ։ Արմեն Նալբանդյանի անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է 1.2 գրամ հաշիշանման զանգված, փորձեցինք զրուցել շրջապատում որպես ՆԼՊ հայտնի Արմենի հետ։ Ես դա չեմ ընձին, չի նկարել, հա, մեր օպեմ էլ էտո, աղբորպես ռիկտար էր, հեշպան չունեմ, ոստիկանությունից է պողոք չունեմ, էլ ինքսեմ։ Եվս 2 գրամ նույն նյութից հայտնաբերվել է 1961 թվականին ծնված Կարապետ Ազատյանի մոտից։ Նա էլ հայտնի է իր կալա մականվամբ, նրան նկարահանել չհաջողվեց, քանի որ խիստ հուզմունքից սիրտը վատացել էր ու ոստիկանների ուղեկցությամբ տեղափոխվել էր հիվանդանոց։ 0.7 գրամ մարիխուանա հիշեցնող մարեցված զանգված էլ հայտնաբերվեց 1982 թվականին ծնված Էդուարդ Փորսուղյանի Աուդիի միջից, չէր ուզում նկարահանվել, իր ասելով վախենում էր խայտառակ լինելուց։ Երեքն էլ ընդունել են, որ հայտնաբերվածը հենց մարիխուանա է, բայց հայտնաբերված բոլոր զանգվածներն էլ ուղարկվել են փորձաքննության։ Ասել, թե Գյումրիում միջոցառումները շարունակվում են, կնշանակի ոչինչ չասել, բայց այդ մասին հետո։ Ահա թե ինչեր են կատարվում Գյումրիում, մեր սիրելի գյումրեցուն հարազատ, իսկ բոլորիս հոգե հարազատ քաղաքում, որի կոլորիտը կարծես մի քիչ աղավաղվել է, ու թեև այսօր էլ սկսած ասֆալտից ամեն ինչ դեռ կարգին չէ, բայց գյումրեցին, հայը, իրավունք չունի թերահավատ ու վատատես լինել, իսկ լավատեսությունը մղում է բարի գործերի։